Ազգային վիճակագրական կոմիտեն հրապարակել է հունիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ 3.4% հենց այսքան է ավելացել Հայաստանի տնտեսության ծավալը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Այդպիսով տնտեսական ակտիվության աճի տեմպը նվազել է։ Նախորդ ամիս ցուցանիշը կազմել էր 7.3%։ 2019 թվականի 6 ամսվա կտրվածքով տնտեսական ակտիվության աճը կազմել է 6.5%։ Ինչ ցուցանիշներ են արձանագրել առանձին ոլորտները և ինչ կառուցվածք ունի աճը։ Հունիսի ընկրկին դրական ցուցանիշը գրանցել արդյունաբերական արտադրանքի ծավալը 12.8%, ծառայությունների ոլորտը ավանդաբար աճել է երկնիշ ցուցանիշով 12%, զգալի է նաև առևտրի շրջանառության ավելացումը 6.7%, համեստ աճ է գրանցել շինարարությունը 0.6%, փոխարենը Հայաստանում հունիսին արտադրվել է մոտ 4.8% ավելի էլեկտրաէներգիա նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Տնտեսական ակտիվության ցուցանիշի վրա բացասական է ազդել գյուղատնտեսությունը։ Ոլորտը 2019 թվականի առաջին 6 ամսում գրանցել է 7.4% անկում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Արտաքին առևտրաշրջանառության ծավալը կրկին ավելացել է 5.9%-ով, դա թույլ է տվել կես տարվա կտրվածքով ունենալ դրական ցուցանիշ։ Նախորդ տարվա նույն ամիսների համեմատ աճը կազմել է 0.1%։ Դրա հետ մեկտեղ 6 ամսվա արտահանման ծավալը 0.5%-ով քիչ է նախորդ տարվա ցուցանիշից։ Արթուր Խաչատրյան, Լուրեր։